Ինչ ես եկել։ Կներես, որ այս ժամին առանց զգուշացնելու եկել եմ։ Ուղղակի կարևոր բան կար խոսալու։ Գիտես, արդեն հոգնել եմ ձեր այդ կարևոր թեմաներից։ Կլինի թողեք, ես հանգիստ ապրեմ։ Խնդրում եմ, մի անգամ էլ լսի ու հետո դու կորոշես, թե ինչ անես։ Արի ներս։ Ես գիտեմ, որ դու հնարավոր է հիմա չհասկանաս ինձ։ Գրիգորի առանց նախաբանների էլի։ Ես քեզ խափել եմ ու ինձ շատ վատ եմ զգում դրանից։ Ինչ ես խոսում։ Հիմա ինչում ես խափել։ Անուշ, իրականում մի կան չի ստիպել, որ ես քեզ զանգեմ։ Գրիգ, դու հասկանում ես հիմա ինչ ես անում։ Քեզ ճիշտ եմ ասում։ Պաստորեն, դու ավելի վատն ես, քան ես պատկերացնում էի։ Ոնց կարայիր իմ հետ տենց վարվեիր։ Ես ընդամենը ուզում էի, որ ամեն ինչ առաջվան լիներ, որ դու ինձ ներեիր։ Ստի միջոցով, Գրիգ, ոնց կարամ քեզ ներեմ, եթե ամեն քայլափոխիդ ինձ խաբում ես։ Քեզ դուր ա գալիս, հա, որ ուրիշին անիմաստ մեղադրում ես, որ իմ աչքին բարձրանաս։ Քո կարծիքով այդ տղամարդ կային, հա։ Ուղղակի, երբ սիրում ես ու զգում ես, որ կորցնում ես երջանկությունդ, պատրաստ ես ամեն ինչի։ Չգիտեմ, բայց իմ համար բաներ կան, որոնք անընդունելի են։ Ու առաջին հերթին այն, որ դիմացինս ինձ խափում է։ Անշիկ, ախր հասկացի։ Ես քեզ երբեք էլ չեմ հասկանա։ Բայց եթե դու ասում ես, որ քո զգացմունքները այդքան լուրջ են, ուրեմն ես ճիշտ եմ գտնում, որ պետքա քեզ ասեմ ինչ ա կատարվում իմ ներսում։ Ես միշտ պատրաստ եմ քեզ լսեմ։ Գրիգ, ես ուրիշին եմ սիրում։ Ես ուղղակի քեզ էս ամեն ինչը ասում եմ, որ անիմաստ հույսեր չփայփայես ու հետո հիասթափես։ Ես ճանաչում եմ իրան։ Հա։ Ես Միկային եմ սիրում։ Չէ։ Էդ հնարավոր չի, Անուշի, չեմ հավատում։ Հայ, ես գիտեմ, որ մենք երբեք էլ միասին չենք լինելու։ Մեր զգացմունքները փոխադարձ չեն, բայց այդ ամեն ինչը չի փոխում, այն ինչ ես զգում եմ իր հանդեպ։ Ու այդ ամեն ինչը գիտակցելով դու չես ուզում ինձ մի նոր հնարավորություն տաս։ Գրիգ, ես իմ ասելիքը ասեցի։ Հիմա չեմ դնելու քեզ բացատրեմ, ես ինչ եմ զգում ու զգացմունքներս պատմեմ քեզ։ Ես ուղղակի ճիշտ գտա, որ դու իմանաս ես ամեն ինչի մասին։ Իմացի, որ ես միշտ սպասելու եմ քեզ ու չեմ դադարի հավատալ, որ մի օր քո ներսում ինչ-որ մի բան կփոխվի։
չվտունգանք, ես մարդ կդառնանք։ Իսկականից։ Հեսա կգժվեմ ես անորոշ վիճակից։ Տենաս հիմա ի՞նչ է կատարվում։ Մաքսանին ասել է, թե չէ։ Չգիտեմ, բայց հաստատ դժվար է լինելու։ Դրա համար պետք է շուտ ասեին, որ ես պատմությունը այսքան չձգվեր։ Լավ դե, մենք հիմա ոչ մի բան չենք կարողանենք։ Մենք մենակ սպասենք։ Մարեմիկ, ասում եմ կարող ա մի հատ զանգես Էլենին, գոնե մի երկու բառով մի բան ասի, մենք էլ ստեղ հանգստանանք։ Լյովը ճիշտ ասում, բան մեծ զանգի։ Չէ, երեխեք, եկեք մի քիչ սպասենք։ Կարող ա հարմար չի խոսելը, կամ չգիտեմ, չեմ ուզում ավելի վատ վիճակի մեջ դնեմ Էլենին։ Մարեմիկ, եթե հարմար չլինի, չի պատասխանի։ Հա, կհասկացնի, որ երկար բառը չի կարա խոսա։ Ուֆ, չգիտեմ։ Զանգի, զանգի։ Զանգի։ Կներեք, ես խոսեմ գամ։ Հետաքրքիր այդով զանգեց, որ տենց ուզեց առանձնանը։ Քեզ ինչ։ Ինասա կլինի սուս մնաս։ Ինձ ուղակի հետաքրքիր ա, երևի կյանքում մեկը հայտնվել ա։ Ոչ մեկը չի հայտնվել։ Դու ինչ գիտես։ Դե Մաքսն ու Էլենը կուրսեցիներ են, չէ՞։ Հետո ինչ։ Ինեսա ջան, ինչ-որ բանից նեղվում ես։ Ով էլ ուզում ա զանգած լինի, նորմալ ա, որ առանձնանում ա։ Բան չասացի։ Մի դոպե ինձ կներեք։ Հա, հա, մար, հենց դուրս գամ կզանգեմ։ Չէ, հարմար պահ չի եղել։ Լավ դեմ, մար կզանգեմ։ Ինչ ասեց։ Ինչ է կատարվում ընդեղ։ Ասեց, որ դեռ Մաքսը Անիի հետ չի խոսել ու նորմալ է ամեն ինչ։ Հենց հարմար լինի կզանգի ինքը։ Կարևոր է Էլենը հանգիստ էր։ Համենայն դեպս ինձ տես թված։ Ժամն էլ ոնց որ կանգնած լինի, առաջ չի գնում։ Հա, բայց պետք է համբերենք։ Լավ, ես գնամ սուրճ դնեմ, հիմա մեզ հաստատ շատ է պետք էդ։ Ելեն, չգիտեմ ես քանի մոտ ոնց ասամ։ Ես քանի մոտ պետք չի ասել։ Խնդրում եմ էլի, արի մի ուրիշ օր, թեկուզ վաղը, Անիի ու Արսենի հետ առանձին կնստենք, կխոսենք, սենց չի լինում։ Ելեն, մենք որոշել ենք, որ չենք հետաձգելու։ Լսի, հասկանում եմ, որ որոշել ենք, բայց չես տեսնում ինչ լարված վիճակ է։ Էն Ինեսան էլ մյուս կողմից արդեն նյարդերից վրա ազդում է։ Խանդում ա։ Աչքս լույս պետք ա սենց հանի։ Ելեն, հարցը հիմա է չի։ Իմ համար Ինեսան ընդհանրապես մեկ ա։ Հարցն է, որ մենք նորից որոշում ու չենք անում։ Արի հիմա գնանք, չգան ներս մեզ այստեղ տեսնեն, հետո կորոշենք։ Ինչ, ինչ ուզում ես։ Անի ջան, Մանանին ասա թող ինձ սուրճ տա։ Պապ ջան, Մանանը լավ չէր զգում իրան, այսօր չի եկել, Արփինեն էր եկել, բայց ինքն էլ արդեն գնացել։ Նենց որ ես կդնեմ։ Չէ, պետք չի։
Կդնեմ, պապ։ Հա, մի բաժակել ինձ էլի։ Իսկ դու թե հետ խմի, հա։ Տեսնում ես, պապ։ Քո համար ամբողջ օրը խոհանոցում կկանգնի, իսկ ինձ մի բաժակ սուրճ չի տա։ Դե ասեմ, պետք է ընդունես, որ աղջիկների համար պապաները ուրիշ աշխարհ են։ Հա, գիտեմ։ Հեսա կգա։ Մաքս, խնդրում եմ էլի, արի գնանք։ Մեզ հիմա մենակ են ապակաս, որ գան տեսնեն ստեղ։ Էլ եմ ոչ մեկ չի գա, հանգստացի։ Արի հասկանեմ, թե ինչ ենք անում։ Ու ինչ պետք է անենք, այսօր ոչ մի բան չենք ասում, դու ո՞նց ես պատկերացնում։ Ես չեմ ուզում պատկերացնեմ Վարդանը ինչ կանի, խնդրում եմ քեզ, արի այսօր չասենք։ Ելեն, ես պետք է խոսքից տերել լինեմ։ Եթե մենք նորից վախենանք, եթե չանենք այն ինչ պլանավորել ենք, կարա շատ ուշ լինի։ Մտ կամաց խոսա, ես քեզ խնդրում եմ։ Ու հետո ինչ կլինի, ընդամենը մի օր համբերես, մի օր վաղը ցերեկը Անին ու Արսենին հանդիպենք առանձին։ Հելեն, եթե վախենում ես, դու տուն գնա։ Գնա ասա, որ արդեն ուշա պետքա տուն գնաս։ Ես կմնեմ ամեն ինչ կանեմ։ Ո՞նց ես պատկերացնում։ Ես վեր կենամ գնամ տուն, դու էլ նստես Արսենի Ինեսայի Վարդանի ներկայությամբ, ասես գիտես Անիճան, այսքան ժամանակ ես քո հետ եղել եմ մենակները համար, որովհետև դու հիվանդ ես, ես քեզ խղճացել եմ ու չեմ ուզեցել սիրտդ կոտրել, հա։ Ո՞նց ես պատկերացնում, Անիի վիճակը գոնե հասկանում ես, դու ինչ կլինի։ Շատ նեղ անձնական խոսակցությունը։ Նենց խոսա հետը, որ մենակ լինեք։ Նույնիսկ Արսենի ներկայությամբ չի կարելի սա ասել։ Ելեն, ես էլ չեմ դիմանում։ Ես եկել եմ ստեղեն հույսով, որ այսօր ծանր բեռը ուսերից ես կվերցնեմ։ Ու եթե ես այսօր այդ չանեմ, ես ինձ չեմ հարգի։ Վայ, Մաքս, ես քեզ հասկանում եմ, հա։ Բայց խնդրում եմ քեզ, մի գիշեր քո կյանքում ոչ մի բան չի փոխի, բայց Անի կյանքում կփոխի, դու գիտես։ Ելեն, չես հասկանում, մենք ամեն անգամ սենց մի գիշեր սպասելով, լիքը ժամանակ են կորստում։ Միասին լինելու, երջանիկ լինելու մեր ժամանակն են կորստում։ Ես քեզ եմ սիրում։ Ելեն, ես քեզ եմ սիրում։ Ես չեմ կարել Անիի խափեմ, չեմ կարա։ Կարջ գնացեք։ Պստո, ուտը լսում ես ինձ, հա, Անի։ Անի։
Էլեն ի՞նչ ա եղել։ Անին։ Անին։ Անին ի՞նչ, Էլենին։ Էլեն խոսա Անին ի՞նչ։ Էլեն ի՞նչ ա եղել։ Ինչ դիմացի, ոմ ինչ լավ կրին, հա։ Ինչ լավ կրին։ Արսեն։ Կայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Աննա, ինչի ես քան ուշացար, ուր էիր գնացել։ Անուշիկի տանն էի, հետո էլ դուրս եկա, մի քիչ քայլեցի։ Այսինքն իմ դուրս գալուց հետո միանգամից դուրս ես եկել։ Չէ, Երանի դուրս եկած դիմեի։ Ինչի՞։ Ավետներ եկել։ Սետ գիտեմ, որ քեզ դուր չի գալիս, որ անընդհատ քո տուն ա գալիս։ Դե չէ, ինչի՞։ Այսինքն։ Դե եթե խոսելու բան ունեք, եթե ուզում եք հանդիպել, ինչի՞ թաքուն ինչ-որ տեղ հանդիպեք։ Այստեղ եկեք հանդիպեք, ես դեմ չեմ։ Մենք խոսելու ոչ մի բան չունենք։ Ու այս հանդիպումների կարիքն էլ չկա։ Բայց եթե եկել էր, ուրեմն բան ուներ, չէ՞ ասելու։ Արդեն էական չի։ Ես իրան էլ ասեցի, որ վերջ։ Գուցե ավետը շփոթված ա, խառնված։ Շփոթված, խառնված Սետ ա։ Սետ, դու այնքան լավ մարդ ես, որ նույնիսկ ամենաստոր մարդու արարքների մեջ փորձում ես արդարացում գտնել։ Չէ, ես չեմ արդարացնում, բայց գուցե։ Վերջ Սետ, չեմ ուզում էլ իրա մասին խոսեմ։ Ամբողջ օրս իրա մասին մտածելով ու խոսելով ա անցնում։ Արդեն ժամանակն ա, որ վերջ տամ ես ամեն ինչին։ Դե ինչի ես այդպես ասում։ Եթե ներսումը դեռ ցանկություն կա խոսելու, խոսիր, որ միջից դուրս գա։ Չէ, իմ մեջ ոչ մի բան չի մնացել, որ դուրս գա։ Ես ուղղակի պետք ա մոռանամ ու առաջ անցնեմ։ Իսկ ես արդեն գիտեմ դա ոնց պետք ա անեմ։ Հիմա գնամ քնեմ, հա։ Լավ, գնա քնի, հոգնած տեսք ունես։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Thank you.
ավելի հերիք ալացես։ Սարա, դու տեսար անի վիճակը։ Այն տեսա, բնականաբար տեսա։ Մեզ համար նորություն չէր, որ Անին առողջական խնդիր ունի, Ինեսա։ Խնդրում եմ, հավաքի քեզ, լավ։ Ու հանկարծ Անի հարազատների աչքին սենց չերևաս, Ինես, խնդրում եմ քեզ։ Միատ էլ դրա մասին պետք է մտածեմ։ Ին բնականաբար պետք է մտածես։ Դու հասկանում ես, հիմա գնում ես, որ Արսենի կողքին լինես, բայց մեկը պետք է, որ քո կողքին լինի։ Խնդրում եմ, հավաքի քեզ, հա։ Լավ, Ինես, ես մի հատ զանգեմ Մարիամին, սպասում եմ իմ զանգին, հանկարծ չզանգի էլի Մաքսին։ Ալո, Մար, ոնց ես, ինչ կա։ Այ, սար, ինչ լավ ա զանգեցիր, նորմալ ա ամեն ինչ, ոչ լուր ունենք ձեզնից, ոչ էլ։ Սար։ Նորմալ ա ամեն ինչ։ Մար, Անին ա վատացել։ Մենք հիմա հիվանդանոց ենք։ Ոնց։ Ոնց թե վատացել ա, ինչ ա եղել։ Մար, չգիտեմ ոչ մի բան, հայտնի չի։ Գնանք հիվանդանոց, ամեն ինչ պարզ կլինի։ Սարը, կարող ա Մաքսն ու Էլենը արդեն ամեն ինչ պատմել են։ Վայ, Մարիամիկ, ասեցի չգիտեմ։ Համբերեք էլի մի փոքր։ Լավ, բայց ամեն դեպքում ինչ-որ բան իմանաս կզանգես, չէ՞։ Հա, Մար, անպայման։ Դե կապի մեջ։ Ինչ էր ասում։ Ինչ ես նստրա մադրությունը դգցել, Մարիամիկ։ Երեխեք, Անին ա վատացել ու հիվանդանոց են տարել։ Սառը ինքել են տղեին գնում։ Նորմալ բան չասաց, ինքն էլ չգիտեր։ Իրարը չէին, ոնց չգիտեր։ Եվ դե չգիտեմ, շատ խառը խոսեցի, չտեսար։ Դենես, բայց ինչից ա տանց եղել։ Երևի Մաքսը Անին ամեն ինչ պատմել ա։ Մաքսն ու Էլենն հենց սրանից էլ վախենում էին։ Չգիտեմ, երեխեք, շատ անհանգիստ եմ, ուղղակի Սառան այդքանին ասեց։ Ես պատկերացնում եմ այնտեղ ինչ խառը վիճակ ա։ Քեզ ինչ։ Ախպեր, վերկացեք, գնանք, ինչ պետք ա լինի։ Ուր գժվել ես։ Ախպեր, հիմա Մաքսը շատ խառն ա, պետք ա կողքին ըլնենք։ Երևի Անին պատմել ա ամեն ինչ, դրա համար ա Անին վատացել։ Հա, պատկերացնում եք Մաքսի վիճակը։ Մեղքի զգացումից կարող ա մի բան բերի իր գլխին։ Այդ էլ կանենք, պետք ա անպայման Մաքսի կողքին լինենք հիմա։ Հա, երեխեք, չէ, մի օրը սպասեք, նստի, խնդրում եմ։ Լսեք, Մաքսը հիմա մենակ չի, Էլենը Մաքսի կողքին ա, ու Սառան լա այնտեղ գնում։ Մեր ներկայությունը հիմա ավելորդ կլինի։ Պատկերացնում եք ինչքան լարված վիճակ ա հիմա այնտեղ։ Համ էլ մենք մեր ներկայությամբ ինչ-որ բան չենք կարա փոխենք։ Մարիամիկ, հիմա ինչ ես առաջարկում, նստենք սպասենք տենանք ով ա նորություն բերելու։ Յո, Մարիամիկը ճիշտ ասում, ախպեր, ավելովա նստենք սպասենք։ Հենց նորություն լինի, Սառան ինձ կզանգի։ Ու եթե ես զգամ, որ մենք այնտեղ պետք ենք, ավելի ուշ կգնանք։ Բարև։ Միզան տաննա։ Չէ, տանը չի, նոր դուրս եկավ։ Քրոջս տուն է գնացել, ես դիգնայի օգնելու բան կար, խնդրեցի ինքը գնաց։ Ներսա։ Ներսա արի։ Չէ, դե որ տանը չի։ Շուտով կգա, չի ուշանա։ Դենց վստամի ասեք, կարողա չգա։ Գիտես ինչ, Դավիթ, այն ամենի փոխարեն ինչ արել է Լիզան քեզ համար, դու հիմա հարցին շատ կտրուկ ես մոտենում, շատ։
մենք երջանիկ էինք։ Այդ ինքը փչացրեց այդ երջանկությունը։ Ինքը չգնահատեց։ Գուցե գնահատելու ոչինչ չի ունեցել։ Գուցե այնքան երջանիկ չի եղել, ինչքան քեզ է թվացել։ Ուղղակի դու չես նկատել, թե ինչ է կատարվում Լիզայի ներսում։ Դե եթե իրեն ինչ-որ տանջող հարց կար, թող ասեր։ Իսկ եթե չի կարողացել ասել, Դավիթ, դու կարծում ես, որ Լիզայի կյանքը քեզ հետ այդքան անհոգ ու անամպ է եղել, հա՞, ու ինքը քո պատկերացրածի չափ երջանիկ է եղել։ Ամեն դեպքում ես այդպես չեմ տեսել, ես տենց չեմ հասկացել։ Դու տեսել ես քո տեսանկյունից, հասկանում ես, դու իրավիճակը գնահատել ես քո տեսանկյունից։ Հաստատ Լիզան այնքան երջանիկ չի եղել, ինչքան քեզ թվում է, որովհետև իսկապես երջանիկ մարդը այսպիսի բան չեր անի։ Արեք ես երկխոսությունը մի կողմ դնենք ու ուղի խոսենք Մարի Արսենևնա։ Եթե ինչ-որ բան կա, որ Լիզան ինձ չի ասել, դուք ասեք։ Դավիթ, քեզ անկեղծ եմ ասում, Լիզան ինձ ոչինչ չի ասել։ Ուղղակի ես շատ լավ եմ ճանաչում իմ աղջկան, ու գիտեմ, եթե Լիզան երջանիկ է, իր շրջապատում բոլորը երջանիկ են, բոլորը։ Իսկ եթե ձեր երջանկությանը ինչ-որ բան խանգարել է, ինչ-որ բան այնպես չի գնացել, ու Լիզան իսկապես երջանիկ չի եղել քեզ հետ, կնշանակի ինչ-որ բան այնպես չի եղել, հասկանում ես, ինչ-որ բան խանգարել է ձեր փոխհարաբերություններին, ու չի կարելի, Դավիթ, չի կարելի ամեն ինչում Լիզային մեղադրել։ Ներիր, բայց ճշմարտությունը պիտի քեզ ասեմ, դա քո կողմից ուղղակի անազնիվ քայլ է։ Մենչ, ուզում եք ասեք, որ ես երջանկություն չէր, հա, ուզում եք ասեք, որ ես կյանքը ես եմ հորինել։ Չգիտեմ, չգիտեմ ես, ուզել Լիզան է հորինել այդ կյանքը ձեզ համար, չգիտեմ։ Ինչ լավ կլինի, ամեն լավ կլինի, գիտեն ես հաստատ։ Ինչից տենց վատացավ։ Դու էլ ես չէ նույնը մտածում, ինչ որ ես։ Չէ, Էլեն, հնարավոր չի, մենք, որ խոսում էինք, ընդեղ մարդ չկար, ոչ մեկ չկար։ Ինչ գիտես, ինչ գիտես, երբ եկել, ինչ ալսեն, ինչ կան ալսեն, որտեղից գիտես։ Լսել, հաստատ չի լսել։ Դու էլ քո ասած ինչ ես ավտում, չէ՞, մենակ նույնը կրկնում ես անընդհատ։ Եթե իրոք պարզվի, որ անին մեր պատճառով այս վիճակում, չգիտեմ հետս ինչ կլինի, ես ինձ երբեք չեմ ների։ Հանձրումը մի հուսահատվի, ամեն ինչ լավ կլինի։
Սենց չէ եղել։ Կոնե դուրս գան, ասենի ինչ է կատարվում ներսում։ Արս, հիմա բժիշկները ուղղակի Անին են օգնում, հասկացի, իրանք Անին ավելի շատ են պետք, մենք կդիմանանք։ Սենց էլի է, գիտենք Անին հիվանդանոց բերել, բայց, որ սենց գիտակցությունը կորցնի ու ես գիտեմ, որ պետք է ուժեղ լինեմ, պետք է ինձ հավաքեմ, բայց մենակ էին մտքից, որ այդ որ հիշում եմ ոնց էր անօգնական պարկած ձեռքերիս մեջ, ին մենակ էին մտքից, որ կարող երեխին… Արսեն, Արսեն, խնդրում եմ էլ, տենց բան չասես, լսում ես էլ կյանքում տենց բան չասես… Ես ինձ ոչ մեկ պատրաստ չի իրեն կործնում, ոչ մեկ… Դու իրոնք չունես կոտրվել, դուսում ես Անի բոլորի սուրջնա պետքը, որդան լավա լինելու ամեն ինչ։ Գիտես որն ամենավատը, ես գիտակցում եմ, որ ես խոսքերը ուղակի հուսադրելու ու մխիտարելու համար եմ, իրականում ես որը պտի գար ու մեկ պատրաստ չէ լիտրա։ Վարդան, ես վստահ եմ ամեն ինչ լավա լինելու։ Ես անորոշությունից սպանում եմ Եվա, չգիտեմ էլ ինչի սպասը։ Գիտեմ, որ ժամանակը չի, բայց ինձ ասա ինչ եղավ։ Ախր մի քանի ժամ առաջ է հետը խոսում ու տրամադրությունը շատ լավ էր։ Այ շատ լավ էր տրամադրությունը, իրա կազմակերպը հավակույթի համար, մենակ տեսներ ինչ երջանդակ, ամեն ինչ իրա ձերքերով էր պատրաստել, ուզում էր, որ բոլորին հաճելի ալակը կարդահաներ։ Չեմ հասկանում ոչ մի բա։ Երևի ինքնան զգացողությունը ավատացել, այդ երեկո ոչ մի արտարոց բան տեղի չի ունեցել, որ ասեմ վատանար։ Լավ սպասենք, միջև բժիշկը նորություն կասի, հա՞։ Հայքին որտեր ես լիվել, ամենատ չի։ Արևան ուստաննա, ապավ ձերքերում է, չուզեցի ժամանակ կործնել Արսենի զանգից հետո մի անգամից եկա։ Ուվոնց տեսնում եմ ոչ միայն Անին։ Շնորհակալ։ Որ ես քեզ մենակ չեմ սողնելու։
մի քիչ թոլացի։ Դու թոլացել ես։ Ոս ես հավատում եմ, որ ամեն ինչ լավ լինելը։ Երևի՞ք ես։ Հարսանին հաստատ չեր ուզին ակյազս վիճակում տայներ։ Մաքսիս ուրիշ ձև չեմ կարա ինձ կառավարեմ։ Չեմ կարա ձևացնեմ, որ ուժեղեմ ու հույսս չեմ կորցնում։ Ես էլ չգիտեմ ոնց բացատրեմ, որ պետք չի սենց տրամադրվել։ Ձեր կարծիքով այս տրամադրությունն է։ Թիմանենք ես քանի անգամ անին ձեռնից վրա գրկած բերել հիվանդանոց։ Արդեն չեմ էլ հիշում։ Բայց անին միշտ աչքերը բաց էր, ժպտում էր ու ասում էր, Արս, ամեն ինչ լավ է, չվախենաս։ Իսկ հիմա ամեն ինչ ուրիշ է, ես էլ զգում եմ։ Մաքս, կարաս ասես, ինչ կատարվեց տանը։ Արս, չգիտեմ, մենք ես ու Էլենե խոսում ենք, հետո անին տեսանք։ Ինչ էիք խոսում։ Ոչ մի լուրջ բան։ Լեն, վերջապես կասես տանը ինչ է կատարվել, ինչ եղավ։ Ներսում էինք Մաքսի հետ, փորձում էի համոզել, որ այսօր թեմա չբացի ու ոչ մի բան չասի, հետո… Լսելա։ Չգիտեմ, Սար, լուրջ, չգիտեմ, Մաքսը ասում է, չի կարա լսած լինի, որովհետև ներսում մարդ չկան, բայց ես չգիտեմ։ Լավ, վերջ, վերջ, Լեն, հանգստացի։ Պետք չի ժամանակից շուտ այս վիճակում հայտնվել։ Դու մեղավոր չես, Էլեն, լսում ես, դու մեղավոր չես։ Պատկերացնում ես, որ լսած լինի, պատկերացնում ես, Սառա։ Ստացվում է եղել է հեն ինչից ամենաշատը վախենում է։ Էլեն, դեռ ոչ մի բան չի կատարվել։ Էլեն, ինչ ես խոսում, հա՞ն։ Կներես, բայց նենց ես խոսում, ոնց որ դանականի սիրտն ես մտցրել։ Կամաց։ Չէ, Էլեն, ճիշտ եմ ասում։ Այդ երեխան հիվանդ էր, դրա մասին բոլորը շատ լավ գիտեինք, Էլեն։ Բացի դա էլ ինքը այսօր շատ ոգևորված էր ու էմոցիաները շատ էին։ Ու իրա նման հիվանդների դեպքում մենակ բացասական էմոցիաները չեն, որ վտանգավոր են։ Ցանկացած լարվածություն վտանգավոր է, Էլեն։ Հասկանում ես։ Ինչ լավա, որ ստեղ ես։ Նա, ես էլ էի նոր հետ մտածում։ Պատկերացնում եմ, որ այստեղ չլինեի քույն, ես այ վիճակը ինչ է լինելու։ Ինչ է եղել, Դավիթ,
Ասացի շտապա մի անգամից եկա։ Պապ, Վարդանի աղջիկը հիվանդանոցում ունի։ Վիճակը շատ ծանր է։ Լավ բան չասացիր։ Մաքսը ո՞նց է։ Ասացին խնդրել ես օրգան։ Ես երկար եմ մտածել մեր խոսակցությունից հետո։ Եվ ես ընդունում եմ ձեր առաջարկը։ Պարզ չի պատճառները ինչից է վատացել։ Այդ ժամանակ տանը եղել են Անին, Մաքսը ու Էլենը։ Ու վերջ։ Բայց իրենք ինչ կապում են։ Մենք չենք կարա բոլորի համար պատասխանատու լինենք։ Բոլորի համար չէ, բայց մենք պատասխանատու ենք նրանց համար, ում են տրացրել ենք։